Germany, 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 Սոբուտու դոպա դիելատ ես վատեք այրաված է գետք Եգ աղմոսան է չեխուրի Սլովակի ու Մորավի է, Մորավի է չեխուրի Գիյորգիս էրդի կիտվակ էկսկլուսիվ ուրի ունե դասված թուղ չեն կատացեն Սոբուտ Dodan dom diaris švidi ho, tu is meore dougue, merve. Mara is hougue, šemdegi oktavis pirveli noti, a se vis aritule, a se lo švidi. Oktava še švidi noti, da tviton šekit ko sase dasma, oktava še amni noti je korektulia. A noti... Tu uzrdevo ba. Primite, oktava, da. Da, nahlob lepši še izlevo, ma. Ucho halta. Oktava, ko aran notebi. Še izlevo, ara, še izlevo, mara rogorajci, Գաչնի ախով սրունի նոտևից իտուլիտու կրոմատուլատ, կրոմատուլատ սի նախևարին նոտևից իտուլիտ։ Իսետի պասուխի մինդարով գաչնի արունը։ Շվիդի է։ Դորե, իսետ եգետի ձան բերի ակ։ Գաչնի արով շեխետա։ Ամենց ապսեն։ Իցիրա արի, այգետի պասուխեմի աղան։ Չեր, չերովիտ։ Հոնդ է սերտի չեմի վարիանդիս շվիդի։ Շվիդի անեպշի ճագամատը ծի։ Իդիվանդա։ Նախ, կավեջի։ Հան այրատ մոգ խելոզ։